Ես գիտեմ, որ դուք գիրք եք գրել դեմարկացիա դելիմիտացիայի թեմայով։ Այո։ Հիմա այդ թեման էլ է շատ քննարկվում։ Ասացի, բան չկա, ժամանակ չկա, նորմատիվ չկա դեմարկացիա դելիմիտացիայի։ Էդ էլ Վրաստանի հետ են կասում, միջի հիմա չենք, չենք իզել Վրաստանի հետ սահմանը, դեմարկացիա չենք արել։ Իսկ Ադրբեջանի հետ ինչքան կարող է տևի այդ դեմարկացիա դելիմիտացիան։ Ավելի բարդ վիճակում։ Շնորհակալություն, որ հիշեցի գիրքը, լավա, որ տեղակացված եք այդպես, իհարկե գիրք ես գրել եմ, ես չէի կարող այդ գիրքը չգրել, դա ոչ թե գիրք է, դա ավելի շուտ դասագիրք է, իմ տեսակետն եմ արտահայտել դելիմիտացիայի, դեմարկացիայի հարցի համար, անմիջապես պատերազմից հետո եմ դա այդ գիրքը նվիրել եմ արտաքին գործերի նախարարության, ազգային անվտանգության ծառայությանը, դա միջանկյան վարշապետին եմ ուղարկել, ու ես գիտեմ, որ ազգային անվտանգության ծառայությունում այդ գիրքը վերցրել են, նորանով սկսել են ղեկավարվել, օգտվել, արդեն ես տեղյակ եմ, դա փաստ է, բացի դրանից այդ գիրքը ուսումնասիրում են, այդ գրքով ղեկավարվում են, ուսումնասիրում են մեր հայ ապագա սպաները ռուսական բուհերում, այդ նա էլ կա։ Ինչ վերաբերում է դելիմիտացիային, դելիմիտացիան թողնես բան չանի, շատ չանհանգստացնի, որտեվ գիտեք, Ռուսաստան միջև հիմա իր սահմանները միջև չի հաստատել, ոչ Ուկրաինայի հետ, ոչ Ամերիկայի հետ, ոչ Ճապոնիայի հետ, ոչ Ղազախստանի հետ եւ այլ եւ այլ միջազգային երկրներ իրար չեն, Ուզբեկստան, Ղազախստան իրար պատնեշներ են կառուցում սահմանին, միջև պատրաստի Ադրբեջան, Վրաստան վերսացած, Ադրբեջան, Ռուսաստան միջամ չեն ավարտել, Տաջիկստան, Կրգեստան միջանկյան կոնֆլիկտների է հասնում այդտեղ, այդ բան պետք չի դրան շատ մեծ մտած։ Այդ դա ուրիշ հարց է, որ մեզ պարտադրում են արագացնել դելիմիտացիան, դեմարկացիան, որպեսզի դուք պատկերացնեք, 21 թվին, երբ որ 1921 թվին, երբ որ ստորագրվեց հարսի պայմանագիրը, անմիջապես երկու տարում ստիպեցին, ոչ թե ստիպեցին, ինչ ստիպեցին, կատարվեց դելիմիտացիան, դեմարկացիան հայ-թուրքական սահմանի, երկու տարում, չէ՞։ Բայց որպեսզի պատկերացնեք, որ արդեն ինչ-որ ինչի, օրինակ համար բերեմ, կա նաև հասկացություն ռեդեմարկացիա, տույս սահմանի վերա հաստատում, այդ սահմանի վերա հաստատումը հենց հայ սովետաթուրքական սահմանը Հայաստանի հատվածում, չէ՞, այդպես կոչենք, սկսել էր 1967 թվականին, ավարտվել էր 73 թվականին ռեդեմարկացիան, հասկանում եք, այն դեպքում, երբ որ գետով է գնում սահմանը, դա պրոբլեմ չկա, այն գետը գնում, բայց սահմանը չի փոխում, որտեղ նշանները կան, չէ՞, սահմանանշանները, գետը ինչքան էլ գնա, բան չի, սահմանանշանները չի փոխում, սահմանանշաններից է կախված սահմանը որտեղով անցնում, որտեղ եթե լսել եք, հիշում եք մի 2000 թվականին, 2 թվականին Մարգարայթ Արաքս գյուղի հատվածում ռուս սահմանապահի սպանել էր թուրք սահմանապահը, հայտարարակ իրադարձությունը, ես եմ զբաղվել այդ հարցով, ու մեզ մեղադրում են, որ ռուս սահմանապահը անցել է Թուրքիայի սահման, նրա համար թուրքը սպանել է, բայց վերջում դուրս եկավ, որ թուրքն է մտել Հայաստանի սահմանը, սպանել է ռուսին, որտեղ գետը գնան, դա հոսանքի հոսքին են նայում, ջերի հոսքին, բայց այդ ինչ չի, սահմանանշանով պետք է կառուցվեն։ Հիմա արդեն խոսակցություն կա, չէ՞, մի քանի օր ես լսել, որ ավազը բան գետի բերանից տանում են, ու գետը իր հունը փոխում է, ու Հայաստանի տարածքը չի, ճիշտ չի, դա տարածքը չի պակասում, սահմանը խախտվում մի քիչ։ Ընտրեմ, եթե հարցեր կանել է։ Քանի որ սահմանազատումից խոսեցինք, այս պայմաններում, երբ որ նաև ուժի սպառնալիք կա, նաև օխորտանքներ կա Ադրբեջանի կողմից և Հայաստանից գալի մաս
ocupațված Ադրբեջանի կողմից հիմնականում բարձունքներ են, հա, եւ խոսք է գնում ինչ որ գյուղեր, տարածքներ հանձնելու մասին, բացի բաց արդեն խոսվում է երկու կողմից, որպես սահմանի գիտակ մարդա, ինչ վտանգներ կան այս ամենով հանդերձ մեր գլխին կախված, լրացուցիչ ինչ վտանգներ կա, հա, ինչ որ կա բոլորս թերևս գիտենք, այս ամեն ինչը ինչ նոր վտանգների կարող է բերել։ Շնորհակալություն, հասկացա։ Վտանգը գիտակ ինչ մա կայանում, առաջինը ինչի պետի հանձնենք, չէ, նախ այդ պետք է իրավանական հիմքը գտնենք, ում են այդ գյուղերը, օրինակ վերցրեք 1926 թվականի քարտեզը, չկա ոչ մի անկլավ, որտեղից հայտնվեցին, ինչ պատճառներով հայտնվեցին այդ անկլավները։ Ես Նախիջևանցի եմ արմատներով, հայրս մինչև բանակ անցել ծառայության անասնաբուժ էր, այնտեղ անասնաբուժերի մեծ դիֆիցիտ էր, իրանք չունեին անասնաբուժ, հայրս լինելով մասնագետ մի քանի շրջանում անասնաբուժ էր աշխատում, պատկերացնու եք, ու Նախիջևանի անասունը քշում էին Գորիսի սարեր, Հայաստանի տարածք, Յայլախ կոչված, հա, ու ամիսներով ամբողջ 3-4 ամիս, 5 ամիս պահում էին անասուն այդ սարերում, Գորիս սարերում, հերս մեզ վերցնում էր երեխեքին, մենք 5 ախպեր էինք, 4-ն, 5-ը չէր ծնվել դեռ, 4-ը վերցնում էր, ոնց որ բան լագեր գնայինք, էլի ճամբար գնայինք, համարային ճամբար, մենք տանում էր այդ բանը պալատկեքը խփած, մենք այնտեղ ապրում էինք, հայրս բաղավերագործերով, մենք էլ դեռ ապրում էինք, Երևանից միջանկյալ մեր բարեկամներն էին գալիս, դեմ հյուր էին գալիս, հանգստանում էին մեզ մոտ, այդպես հանքից վերաբերում էին այդ բաներին, բայց կամաց կամաց տներ էին սարկում ընդեղ, գերին, ով մահանում էր թաղում էին ընդեղ, տուն, ու մնում էին, ու ոնց են, սեփականաշնորհում էին արտգնացքային տարածքը, այդպես էլ եղել է ամբողջ այդ սահմանամերձ գոտներով մեկ, ամբողջ սահմանամերձ գոտներով, նույն ես կասեմ Թուրքիայիսյան Բաղչալար, որը կոչվում Բագարան հիմա գյուղը, չէ, բանը, մի հարևան գյուղը, այնտեղ Երևանդաշատ է, Հայաստանի մայրաքաղաքը, մոռացամ, Հայաստանի մայրաքաղաքը եղել, Երևանդաշատ գյուղում, որով ապրել են, չէ, եկել նույն ձևի, եկել ապրել են, այնտեղ գերեզմանները ունեին, ինչ վերաբերում է վտանգին ձեր ասած, հասկանում եք, ես լսեցի վարշապետի խոսքերը կապած այդ 4 գյուղի հետ, այնտեղ խոսքը գնում է Բաղանի սայրում, գյուղը չէ, Բաղանի, ասում են, Սաֆուրլու բանը, ներքին, վերին այդ բաները, գյուղերը, ինչ էր, ասկեպար, աշաղ ասկեպար, յուխարը ասկեպար, չէ, այդ գյուղերը, 4 գյուղի մասին է խոսքը, նրանցից 2-ը գտնվում են անմիջապես Իջևան Ղազախ ճանապարհի վրա, չէ, պիչում նրանցից հետո Ազատամուտ գյուղն է անմիջապես, չէ, տոյս նրանք այդ երկու գյուղը գտնում են ազատահայկական գյուղի թիկունքում, սենց ասացում, ու այդ մյուսները, այդ Բաղանիսը, այդ երկու գյուղը, ներքին Աշաղը, յուխարը, այդ բան գյուղերը, ինչ են ասում գյուղերը, այո, Աշաղը, Աշպար, յուխարը, ասկեպը, այդ գյուղերը բան են, կանգնած են ճանապարհի վրա, աջի ձախից մեր Իջևան, Բագարան, Բագրատաշեն ճանապարհի վրա, Նոյեմբերյան ճանապարհի վրա, ու ես այդպես էլ չհասկացա, մենք հանձնում ենք գյուղերը, չենք, թե չենք հանձնում, իրա խոսքից, ուշադիր լսում էի, բայց դեթենց էլ չհասկացա, որտև մյուս օրը լսում եմ նախարարներին, ես հասկացա, որ հանձնում ենք նախարարների ասելուց, ոչ մեկը պաշտպանվեց, ոչինչ չի ասում, հանկարծ ազգային ժողովի պատգամավորը ասում է, որ քննարկումներ են գնում, Արծվաշենը փոխանակել այդ գյուղերի հետ կամ ընդհանրապես բոլոր Տիգրանաշկերտն էլ հետը փոխանակել, բայց ես ձեզ հիմա կարող ասել, Ադրբեջանը կյանքում չի գնա այդ փոխանակման, չնայած Արծվաշենը իր տարածքով 40 կիլոմետրը, նա իր տարածքով ավելի շատ է, քան այդ 8 գյուղը, չի գնա, երբեք չի գնա, որտեղ Արծվաշենը
ռազմական տեսակետից իրենից ոչինչ ներկայացնում։ Եթե դառնա մեզ տան այդ գյուղը, ասենք մեր սահմանը էլի այդ ոնց ասացիք, այդ զիզիկ-բիզիկ, այդ խոր էլի ավելանումը էլա, էլ ավելի, ասենք այդ ռեսուրսների խնդիրը նորից են առաջանում։ Իսկ բանը այդ գյուղը այստեղ մենք կորցնում ենք ճանապարհներ։ Հա, կառուցենք նոր ճանապարհներ, բայց խնդրը ինչու՞մ է։ Ու հասկանում ու ես զարմանում եմ, որ ասում շատ հնարավոր որ հենց դելիմիտացիան սկսենք այդ հատվածից։ Նո, ասում եմ, ես համանապահ եմ, ես շատ լավ հասկանում եմ զինվորականը, վերջերսյո առաջին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ փոքր պաշտոն չեմ զբաղացել, զինկոմ եմ եղել եմ առաջին շտաբի պետի, առաջի տեղակալ ու զբաղվել եմ ինչ որ արծը։ Կներեք, եթե այս հատվածում մեղրից սկսած միջև բան Քելբաջարը մարշունքների վրա արդեն նստել են իրենք, չէ՞։ Իսկ այդ հատվածում իրենք չկան, մենք ենք նստած այդ մարշունքների վրա, տիրում ենք այդ ամեն ինչը, չէ՞, 94 թվականից։ Հիմա դու ուզում ես իջեցնես մեզ այնտեղից, իրենք նորից բարձանան, որ արդեն ամբողջությամբ հայ-ադրբեջանական սահմանի վրա իրենք նստեն ու ակտուալիպես մեզ նայեն դերևից, հա՞։ Սա է իրավիճակը։ Ես դեմ եմ դրան։ Ու առաջին հերթին ես պետք է մեր իրավաբանները, մեր պատմաբանները, մեր քարտեզագետները ապացուցեն, որ հիմքը որն է, գյուղերը ո՞նց են տվել։ Դե քարտուղարը զանգելը, Աբաս, սալամ, կարդաշ, բանը, այդ ինչը, ինձ Սայապյանը, ինձ էլ ասում է, բան այդ գյուղը տուրին ձելի, բանը, դե մերոնք են ապրում, թող գնան, գան, բանը, դա խարաշո, որոշին, այդեն չի։ Չկա, ոչ մի հիմք չկա։ Տեսեք, ինչքան արդեն 3 տարի է, չէ՞, պատրաստումից խոսում են դրա մասին, բայց ոչ մի ոչ մի հիմք չեն գտել։ Ոնդեմ հիմք չկա։ Հետո, գիտեք, կորցնելով Արցախը, չէ՞, հայա բնակ, կորցնելով Շահումյանը, որ կոմպակտ հայերեն ապրել, ի՞նչ անկլավների մասին է խոսքը։ Ջանդամը որ ապրել են ժամանակին, հետո ու բայ Արցախը, բայ Շահումյանը, չեմ ասում Բաքու, Նախիջևանը իմ հարազատ, որտեղ ապրել եմ, սովորել եմ, ավարտել եմ 10 տարի դպրոցը, յուղում, քաղաքում, բանը, Գարդմանը, Շիրվանը, Թայեր հայաթափվելա, չէ՞։ Կոմպակտ ապրած է։ Ո՞նց կարած դու այսօր յուղերից այդ ինչ-որ մի քանի 100 ադրբեջանցիներ պիտի գան ապրեն այնտեղ, յուղերը պիտի հանձնեն իրար։ Թող Արցախը հետ տան, թող ինձ հետ տան, Շահումյանը, նրանց հետ խոսենք։ Եվ ընդհանրապես նրանց հետ բանակցություն, ես դեմ եմ։ Ես չգիտեմ, կարող եմ մի քիչ որպես զինվորական դա բանը ուղղակի եմ խոսում, մինչև գերիների չանձնես, մինչև իմ տարածքից դուրս չգաս, ի՞նչ բանակցություններ, ի՞նչ խաղաղության պայմանագիր, ոչ մի բան։ Արհամարել է պետք ընդհանրապես։ Իսկ մենք մի կողմից խոսում ենք խաղաղության մասին, մյուս կողմից զենք ենք բերում, ասենք, ստեղ չենք ուզում գրգռել, իսկ զենք ենք բերում, չենք գրգռում, հասկանա՞, այդ մի քիչ բալանսավորված ճիշտ չէ՞։